Ես փյուրքը ասելով նայած որ համայնքն ենք հասկանում երևի արագուտքի մասին է խոսքը հիմնական տարբեր քայլերի են դիմում իհարկե գիտեմ որ հանրությունը ակնկալում էր ավելի այսպես բուրն արձագանք ինչպես նկար պատերազմի ընթացքում բայց ինչ-ինչ պատճառներով այդ արձագանքը շատ ավելի մեղմ է այսպես ասած դա կապված է շատ գործոնների հետ ներառյալ ժամանակը համընկել է ների հետ ինչպես նաև ինչ որ ապաթիա կա, ինքնակազմակերպման խնդիրներ կան, ներսում էլ համայնքներում խնդիրներ կան, բայց ես կարծում եմ որ հաջորդ շաբաթների ընթացքում դուք կտրուկ ակտիվացում կզգաք Սփյուռքում նաև, դա արդեն սկսվել է, չգիտեմ որքան հետևեցիք, բայց երեք Լոս Անջելեսի քաղաքապետի առանձնատան մոտ մեծ ակցիա էր տեղի ունեցել, որի արդյունքում քաղաքապետը հստակ հայտարարություն արեց և խոստացավ միանալ նաև ավելի լայն աշխատանքների շրջանակին, որպեսզի Միացյալ Նահանգները չգիտեմ, ավելի ներգրավված լինեն Լաչինի Բերձորի ճանապարհի ազատականացման բացմամբ, և կարծում դուք դա կտեսնեք նաև արդեն անցյալ կիրակի օրը հավաք տեղի ունեցավ Փարիզում, ամսի 10-ին ավելի մեծ հավաք է լինելու, և սա լինելու է շատ ավելի շարունակական։ Բայց աշխատանքը տարբեր մակարդակներով տեղի է ունենում, մենք համենայն դեպս մեր ռեսուրսները մոբիլիզացրել ենք ոչ միայն համայնքային կառույցների իմաստով, այլ նաև մեր նախկին իգործականների, որոնք Սփյուռքում են, մեր Սփյուռքի երիտասարդ դեսպաններն են բոլորը ակտիվ աշխատում բոլոր երկրներում, այդքանով։